Ողջույն բոլորին, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք հավի միս լավաշով ջեռոցում։ Հավի միսը այս տարբերակով ստացվում է անչափ համեղ, հյութալից խրխրթան լավաշով ուղակի համերի իդեալական համադրություն է։ Այս ձևով կարող եք պատրաստել ինչպես ամբողջական հավ, այնպես էլ հավի ազդրամիս կամ թևիկներ։ Հարգելի նախքան բաղադրատոմսին անցնելը չմոռանաք հավանել տեսանյութը, դե ինչ, անցնենք գործի։ Հավի միս լավաշով պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 1.5 կիլոգրամ հավի միս, ես վերցրել եմ ազդրամիս, 2 լավաշ, կիտրոն, մի քանի ատամիկ սխտոր։ Համեմունքներից անհրաժեշտ է ուրց, համեմիսեր, կարմիր քաղցր, պղպեղ, սև պղպեղ, աղ, ինչպես նաև սոյայի սոուս և մայոնեզ։ Սկզբից պատրաստենք թանձուկը, որի մեջ պետք է մարինացնենք հավի միսը։ Տարայի մեջ լցնում ենք 4 ճաշի գդալ սոյայի սոուս, 30 մլլ ձետ, 1 թեյի գդալ կարմիր քաղցր պղպեղ, 1/2 թեյի գդալ համեմիսեր, 1.5 թեյի գդալ աղ, 1/2 թեյի գդալ սև պղպեղ։ Սոյայի սոուսով, կիտրոնով և սխտորով մարինացված հավի միսը միս ստացվում է նրբահամ և յուրահատուկ համ է ունենում։ Եթե երբևէ չեք փորձել հավի միսը մարինացնել նման թանձուկով, ապա խորհուրդ եմ տալիս, հաստատ չեք ոշմանի։ Ավելացնում ենք նաև 1 ճաշի գդալ չորացրած ուրց, ուրցի փոխարեն կարող եք օգտագործել ինչպես չորացրած ցիտրոն, այնպես էլ ռեհան, 1/2 կիտրոնի հյութ և 2-3 ատամիկ սխտոր։ Մեր թանձուկը մի լավ խառնում ենք և այն պատրաստ է, այն շատ անուշ բույր ունի։ Նման թանձուկի մեջ կարող եք մարինացնել հավի միսը, այնուհետև խորովել։ Հավի խորովածը այս եղանակով կստացվի շատ համեղ, նրբահամ և հյութալի։ 1.5 կիլոգրամ հավի ազդրամիսը նախապես լավ լվանում ենք և հեռացնում ենք կաշին։ Հավի ազդրամիսը մեջ տեղից կտրում ենք, որպեսզի հարմար լինի ճաշակել։ Գտնում ենք հոդերը, հոդերին հակառակ շարժում ենք անում, այնուհետև բաժանում ենք 2 մասի, այսպես շատ հեշտ է կտրատել։ Մսակտորները դնում ենք թանձուկի մեջ և ձեռքով մի լավ տրորում ենք, որպեսզի միսը շատ լավ մարինացվի։ Միսը պետք է դնել սառնարան մոտ 2 ժամ, որպեսզի համերը շատ լավ միախառնվեն։ Եթե միսը մարինացնեք երեկոյան, այնուհետև առավոտյան պատրաստեք ուտեստը, այդ դեպքում միսը ավելի նրբահամ և համեղ կստացվի։ Սոյայի սոուսը հավի մսի հետ հրաշքներ է գործում, եթե սովորություն չունեք միսը մարինացնել սոյայի սոուսով, ապա խորհուրդ եմ տալիս ձեռք բերել, քանի որ անչափ համեղ է ստացվում։ Միսը ծածկում ենք սննդային թաղանթով և դնում ենք սառնարան։ 2 ժամ անց ջեռոցի տապակի վրա փռում ենք դավաշի առաջին շերտը, առատ մայոնեզ ենք ավելացնում և համաչափ տարածում ենք։ Որպեսզի միսը պատրաստվելու ընթացքում լավաշի շերտերը չայրվեն, դրանք պետք է բավականաչափ խոնավ լինեն։ Մայոնեզը տարածելուց հետո փռում ենք լավաշի երկրորդ շերտը և կրկին մայոնեզ ենք ավելացնում։ Որպեսզի ուտեստը պատրաստ լինելուց հետո կտրելից լավաշը չփշրվի, լավաշը պետք է նախապես կտրենք և այնուհետև դնենք ջեռոցը։ Քանի որ մսակտորներ ինձ մոտ ութն են, լավաշը բաժանում եմ 8 մասի։ Լավաշը կարող եք կտրել պիցայի համար նախատեսված դանակով կամ սովորական դանակով, ինչպես որ ձեզ հարմար է։ Յուրաքանչյուր լավաշի կտորի վրա դնում եք 1 մսակտոր։ Եկեք խոստովանենք, որ հայկական ավանդական լավաշով պատրաստված ցանկացած ուտեստ միշտ յուրահատուկ համ և հոտ է ունենում։ Բոլոր մսակտորները գեղեցիկ շարելուց հետո հավի և լավաշի վրա կսում ենք մնացած թանձրուկը։ Ջեռոց տաքացնում ենք 180 աստիճան և հավ ուղարկում ենք ջեռոց, մոտ 40 րոպե, մինչև հավը գեղեցիկ կարմրի, իսկ լավաշը խրխրթան դառնա։ Չենք մոռանում լավաշի ծայրերը ևս պատել թանձրուկով։ Դեռևս ոչ պատրաստ վիճակում մեր ուտեստը շատ գեղեցիկ տեսք ունի և շատ անուշ է բուրում։ 40 րոպեան ստանում ենք խրխրթան լավաշով հյութալի և համեղ հավի միս։ Դե ինչ հարգելին է ես այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։